Բարև ձեզ, ես Ստեփաստացի եմ, ես կարողանում եմ անգլերեն գրքով կարդալ։ Ես կարողանում եմ մտնել իմ էլեկտրոնային փոստ, որ ուղարկեմ դասերս եւ ընկերների նամակ։ Բարև ձեզ, ես Ստեփաստացի եմ։ Ես կարող եմ նկարել լուսավորված ծրագրով։ Ահա իմ նկարներից մեկը։ Բարև ձեզ, ես Ստեփաստացի եմ։ Սովորում եմ 3-3 դասարանում։ Ես կարողանում եմ երգել, պարել եւ նարդվել։ Ես Ստեփաստացի եմ, ես կարողանում եմ բաթու թռնել, թթու դնել եւ կավով աշխատել։ Ես Ստեփաստացի եմ, կարող եմ համակարգչային ծրագրով ֆիլմեր պատրաստել։ Բարև ձեզ, ես Ստեփաստացի եմ, ես կարողանում եմ կավով աշխատել եւ համակարգչով կարդալ։ Ես Ստեփաստացի եմ, ես կարողանում եմ մտնել նոր դպրոցի էջ, մեր դասարան եւ նյութեր նայել։